Չինաստանի Հենան նահանգում հարյուրավոր մարդիկ բողոքիցույց են կազմակերպել եւ պահանջում են վերադարձնել իրենց ավանդները, որոնք բանկերը սառեցրել են, իշխանությանն էլ մեղադրում են կոռուպցիայի մեջ։ Ես ցնցված եմ Հենանի անամոթ կառավարությունից, դա մեր խնայողությունն է։ Մենք ուզում ենք ազատորեն խնայել մեր փողն ու ազատորեն հանել բանկից, մինչդեռ նրանք պարզապես չեն ուզում վերադարձնել մեր գումարները։ Ցույցը վերածվել է բախումների, ոստիկանների եւ ցուցարարների միջեւ։ Ոստիկանությունը բիրտ ուժեր կիրառել, ծեծել է կանանց ու տարեցներին։ Տասնյակ մարդիկ բերման են ենթարկվել, տասնյակներն էլ վիրավորվել։ Մեզ ուժեղ հարվածում էին մարդիկ, ովքեր ոստիկանական համազգեստություն ունեին։ Ոստիկանությունը հայտնել է, որ մի հանցավոր խումբ վերահսկել է նահանգի 4 բանկեր, որոնցում սառեցվել է ընդհանուր առմամբ 5 միլիարդ 800 միլիոն դոլարի ավանդ։ 4 բանկերի մասնաճյուղերը պատճառաբանելով դրամական միջոցների սակավությունը հազարավոր մարդկանց թողել են առանց գումարի։ Իշխանությունը խոստացել է կարգավորել ամեն ինչ եւ վերադարձնել գումարները։ Կասկածյալները ձերբակալվել են։ Ալիտա Եղիազարյան, ժամը լրատվականի համար։